Պարոն Կարապետյան, կարծում եմ նորություն ասած չեմ լինի, որ դուք եւ Արցախի Ռուբեն Վարդանյանը բավական շատ ընդհանրություններ ունեք։ Երկուսդ էլ բիզնես գալել Ռուսաստանում, մեծ ներդրումներ եք արել եւ Հայաստանում, եւ Արցախում, բայց այսօր Ռուբենը գտնվում է Բաքվի բանտում։ Դուք հաշվի առնելով կապերը, ծանոթությունները եւ հնարավորությունները, մինչեւ այսօր որևէ բան Ռուբեն Վարդանյանի պահման պայմանների կամ նրա վերադարձի առաջիկայում ինչ եք պատրաստվում անել։ Հաշվի առնելով հարևան ներքին վիճակը, եթե դու ծակներ, չես կարող ոչ մի ազդեցություն ունենալ այդ երկրի ապօրինությունների վրա։ Վարդանյանի հետ իրոք մենք ունենք լուրջ ընդհանրություն, երկու հարազատ ընկերներով մին, բայց մի անհանգստացեք, շատ շուտով արդարությունը Հայաստանում հաղթելու է, հաղթելու է եւ ձևավորելով կառավարություն ամեն ինչ անելու ենք, որ մեր հայրենասեր հայրենակ բոլորը վերադառնան Հայաստան, որովհետեւ ես վստահ եմ, որ դա կարող միայն մեր ուժը օգտագործելով մեր միջազգային լուրջ հնարավորությունները։ Պարոն Կարապետյան,